խոսքում նշեցիք, որ մոտենում ենք խաղաղության պայմանագիր կնքելուն, բայց միևնույն ժամանակ անհասկանալի է Ադրբեջանի եւ հռետորաբանությունը եւ գործողությունները Խնածախի հետ կապված, առնվազն երկու միջադեպ կա, որ քաղաքացիական շինություն են թիրախավորել եւ այդ մասով մենք ինչպիսի գործիքակազմ ունենք միջազգային գործընկերների աջակցությամբ գոնե կանխենք նմանատիպ դեպքերը եւ եվրոդիտորդները արձանագրել են այդ դեպքերը եւ համապատասխան գործողություններ արվել են այդ մասով թե չէ կուզենամ դա նշեք շնորհակալություն Չգիտեմ եվրոդիտորդները արձանագրել են թե չէ բայց կառավարությունը պաշտոնապես հաղորդագրությունը ապացույցներով տարածել է եւ ես իմ ելույթում էլ անդրադարձա այդ թեմային եւ Ադրբեջանին էլի կոչ եմ անում ասում եմ այդտեղ երկու տարբերակ կա կամ անկարգապահությունը կամ դիտավորյալ քաղաքացիական բնակչությանը ահաբեկելուն ուղղված գործողությունները երկու դեպքն էլ ակնհայտ է որ Ադրբեջանը պետք է հետաքննի եւ միջոցներ ձեռնարկի դրանք դադարեցնելու համար բայց որպեսզի միակողմանի չհնչի ես ասում եմ մենք պատրաստ ենք նաեւ որովհետեւ իրանց մամուլում ինչ որ բաներ կա որ մեր կողմից չգիտեմ ինչա տեղի ունենում ասում եմ եկեք հետաքննենք տեսեք եկեք հետաքննենք ինչ է Ադրբեջանը հրաժարվում ասում եմ հետաքննության ամենօրյա մեխանիզմ ստեղծենք համատեղ ահա զանգ եղավ տեղում գնանք ստուգենք ընդհանուր ասում ենք կարող է հաջորդ օրը ստուգելը բան չի էֆեկտիվ չի որովհետև տեղում կարելի է գնա ստուգել ընդհանուր այդ հրազենի փողը տաք է թե տաք չի դրանից կրակել են թե չեն կրակել եթե իրենք չեն հեղինակ այդ ամեն ինչ են հրաժարվում հետաքննություն մենք ասում ենք պարզ թափանցիկ կուզեն միջազգային ներգրավման, կուզեն առանց միջազգային ներգրավման, գնանք փաստերը արձանագրենք եւ անենք հետեւություններ։ Էս է ճանապարհը։ Այսինքն գիտեք ինչի համար այդ ամեն ինչ տեղի ունենում։ Այս ամեն ինչը, որ ասում եմ Հայաստանի ներսում էլ դրսում էլ կան մարդիկ, փորձ է արվում ապացուցել, որ Հայաստանը էսկալացնում է։ Փորձ է արվում ապացուցել, այդ ապացույցները չկան։ Եթե այդ ապացույցները լինեին, հետաքննության համատեղ մեխանիզմին շատ արագ կհամաձայնվեին։ Ինչի չեն համաձայնվում, որովհետև շատ արագ կպարզվի հակառակը, եթե այդպես չի, եկեք համատեղ հետաքննենք, սխալվում ենք մենք, եկեք գնանք համատեղ հետաքննենք։ Եվ էլ եմ ասում, բոլոր այդ փորձերը ցույց տալու, որ Հայաստանը էսկալացիայի նպատակադրում ունի եւ այլն, այդ փորձերը հեռանկար չունեն, որովհետև չկա տենց բան եւ չի լինելու այդպիսի բան, չի լինելու։ Ինչքան էլ ընդդիմության շարքերում եւ բաներում կան մարդիկ, ովքեր գիտակցաբար թե անգիտակցաբար այդ օրակարգը սպասարկում են, որ այրան ցույց տան, ասեն, այ տեսեք ինքը ինչ է ասում, այ տեսեք ինքը ինչ է ասում, տեսեք Լեռնային Ղարաբաղից տեղահանված մարդիկ տեսեք հավաքվել են, ինչ են ասում, տեսեք ինչ քաղաքական բաներ են արձանագրում եւ այլն։ Այդ ամեն ինչը բան է, չէ՞։ Հիմա 21-րդ դարն է, ցանկացած բան on-line ամբողջ աշխարհում ներառյալ բան է արվում, մոնիտորինգի է ենթարկվում։ Այնպես որ պետք է պատասխանատու լինի, մենք մեր խոսքի, պահվածքի նկատմամբ, այո, պիտի պատասխանատու լինենք եւ պետք է մենք մեր սխալներից սովորենք։ Թե ոնց կարող են մեր քայլերը, խոսքերը ընդ որում բոլորինս օգտագործվել մեր դեմ։